Nikol'da voy maç. Sukasin. Malades. İnç harela Nikol narel. Ես անբեղ եմ, ընդհամենեք էլ է, որ երկու տարից առա այդ հոմնե գնայիմ տնեցիկին հասնի, Նիկոլն ա բերել հասրես տեր, ասում է բոյկը տակ նորմալ կլնի, բոզը թողես պախավ, դավայ պարուսկ պաղտարի, Паруски. Два минуту. Ес. Еке Джабрайлски пол. Васимнаца туже. Ето на вор. Еке лей. Фор. Цараем цернаман. Тин. Бой. Цараем. Ու գնամ ասնեմ արմյանի մարդունի, 18 տարեկան տղա եմ, իմ հերնում է այդ ես դիմոյ ինձ են սպասում, Նիկոլ տվոյ մայց. Սը եկրապախ? Նի էդ եկրապախ. Եկ իչ մեր մեր չտեղ։